Ողջույն 365 News-ի եթերում թեթև զրույցն է, այսօր մեր հյուրը Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Արտյոմ Գեղամյանն է, պարոն Գեղամյան, շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Գիտեք, վերջին շրջանում ես գրեթե ամեն օր հարցազրույցներ եմ վերցնում ու գրեթե բոլոր հյուրերը, ասում են եկեք քաղաքականությունից մի քիչ չխոսանք, մի քիչ ավելի աբստրակտ վերացական թեմաներից, մեր երկրի տարբեր փիլիսոփական հարցերի մասին խոսենք, նույն դուք ասացիք։ Հիմա ինձ այս պահն է հետաքրքիր, ինչու եք դուք եւ մյուս կրթված մարդիկ փորձում հեռանալ իրականությունից։ Ինչպիսին է մեր իրականությունը, որ դուք ուզում եք հեռանալ։ Ինչ խնդիր կա իրականության մեջ։ Տեսեք, ոչ թե փորձում ենք հեռանալ, այլ միգուցե ճիշտ կլինի ասել, փորձում ենք փոխենք այդ իրականությունը։ Բայց որպեսի փոխենք այդ իրականությունը, առնվազն մտավոր իմաստով պետք է փորձենք ձևավորել մտքերի մակարդակում, առնվազն տեսլականի մակարդակով, այն նոր իրականությունը, որը մենք փորձում ենք ձևավորել։ Միգուցե սա է հիմնական բացատրությունը, թե մենք ինչու ենք մերժում կամ փորձում նսեմացնել կամ փոքրացնել այն գործընթացների ազդեցությունը կամ նշանակությունը։ Մեծ հաշվով այդ գործընթացները կամ այն քաղաքական օրակարգը, ռետորաբանությունը, տեքստերը, որոնք կան, այն հիմնական առաջնահերթությունները, կարծես դրանք մեծ մասը դրանք կեղծ են, այսինքն դրանք իրականում չեն կարող լինել առաջնահերթություն մեր այս օրհասական վիճակում գտնվող երկրի համար։ Միգուցե սա է բացատրությունը, որ հասկանալով, որ հասարակական այս քննարկումներում, շփումներում, մարդկանց տեքստերում քաղաքական գործիչների խոսում են բաների մասին, որոնք առաջնահերթություն չեն, եւ միգուցե բնազդային մակարդակով շատերը գիտակցում են, որ սա կեղծ օրակարգ է եւ սա շեղում է մեր հիմնական առաջնահերթություններից, եւ մենք փորձում ենք միգուցե առնվազն այս փուլում մտքերի մակարդակով ձևավորել այն տեսլականը, ուր մենք ուզում ենք գնանք, հետո արդեն անցնենք դրա իրականացման փուլ։ Եկեք ֆիքսենք, ինչ առաջնահերթություն չի եւ ինչն է առաջնահերթություն։ Օրինակ հիմա ինչ կա ակտիվ քննարկվում, որ առաջնահերթություն չի։ Ակտիվ օրինակ քննարկվում է, տեսեք, կրկին վերադառնով, եթե խոսենք քաղաքական գործիչների եւ քաղաքականության մասին։ Հիմնական տեքստերը դավաճան, կոռուպցիոներ, փոխադարձ հայհոյանքներ, վիրավորանքներ, եւ սա տանում է մեծ ուշադրություն հասարակական, մեծ էներգիա եւ ժամանակ ամենակարևորը։ Չէ՞ որ մարդիկ հետևում են այդ ամենի չին, դա տանում է որոշակի ժամանակ։ Մարդիկ լսում են հարցազրույցներ, որոշները տալիս են հարցազրույցներ, կան նաեւ ասենք անլուրջ իրավիճակներ քաղաքականության մեջ, որը հայտնի չէ, դա մտածված է արվել, թե դա պատահականության արդյունք են։ Այսինքն մենք ունենք ժամանակի, էներգիայի, ռեսուրսների վատնում մի ուղղությամբ, որում մեծ ծավալով ժամանակի, էներգիայի եւ ռեսուրսների մի ուղղությամբ, որի արդյունքում մենք ոչինչ չենք ստանալու։ Եվ այստեղ մենք կորցնում ենք։ Հիմա պետք է սրանից դուրս գանք, փորձենք առնվազն, ինչպես ձեր առաջին հարցին, մտավոր մակարդակում փորձենք դիստանցավորվել այս գործընթացներից և ձևավորենք արդեն ճիշտ օրակարգ, արդեն աուտենտիկ օրակարգ մեր երկրի համար։ Հենց դա է ինձ հետաքրքիր, ճիշտ օրակարգը որն է, առաջնահերթությունները որոնք են, խնդրում եմ, որ 3-ը նշեք։ Տեսեք, այստեղ կա համընկնում, մենք փորձեցինք բացառել քաղաքական հետերոբանությունը, բայց հիմնական օրակարգը դա համերաշխությունն է, և կրկին սա հենց իրականում աուտենտիկ և այն օրակարգն է, որը մեզ անհրաժեշտ է համերաշխության վերականգնում է։ Հիմա ում շուրթերից է դա հնչում, ում կողմից է դա հնչում, սա նույնպես շատ կարևոր է հասկանալու համար, արդյոք այդ օրակարգը, այն ուժերը, որոնք առաջ են մղում, անկեղծ են այդ համերաշխություն հաստատելու օրակարգ հրճակելու մեջ, թե ոչ։ Այն ուժերը, որոնք փոխադարձաբար միմյանց վիրավորում են, այդ ուժերը համերաշխության օրակարգ չեն կարող առաջարկել ըստ բնորոշման, որովհետև համերաշխությունը ինչու է դարձել մեր համար առաջնահերթություն։ Հենց այդ ուժերի, փոխադարձ վիրավորանքների, հայհոյանքների, քաղաքացիական բախումները բացառելու, չգիտեմ, հետ էլեկտորալ շրջանում, ասենք, քաղաքացիական պատերազմը բացառելու իմաստով։ Հիմա այն ուժերը, որոնք գեներացնում են այդ ատելության խոսքը, ճշտամանքը, նրանք միևնույն ժամանակ խոսում են նաև համերաշխության մասին։ Այսինքն շատ պարզ է, որ այդ ուժերը մի կողմից ստեղծում են այս շիկացած մթնոլորտը, փոխադարձ ոչնչացման անտագոնիստական այս փիլիսոփայությամբ առաջնորդվում են, եւ միևնույն ժամանակ գիտակցելով, որ համերաշխությունը դա մեր անկեղծ կամ պահանջված օրակարգն է, խոսում են նաև դրա մասին, բայց իրենք չեն կարող դրա մասին խոսել։ Տեսեք, դուք խոսում եք կեղծ օրակարգերի մասին ու ասում եք միֆերը բողոքված են քաղաքական դաշտում, բայց միթե համերաշխությունն էլ կեղծ օրակարգ եւ միֆ չէ, հնարավոր է հասնել իրական համերաշխության։ Դուք օրինակ տարբեր երկրներում եք եղել, Միացյալ Նահանգներում եք ապրել, Եվրոպայում,
Կա այնտեղ համերաշխություն, իրական համերաշխություն։ Թեմաներն են տարբեր, հասարակության հուզող հարցեր են տարբեր։ Միացյալ Նահանգներում ներգաղթյալների թեման է առաջնահերթությունը, ենթադրենք, որոշակի հղիության արհեստական ընդհատումների, կրոնական հարցերն են առաջ, հարկային հարկման հարցերն են, այսինքն, երբ որ լիբերալներն են իշխանության, երբ որ պահպանողականներն են, չգիտեմ, բժշկական ապահովագրության հարցերն են, եւ բնականաբար այս հարցերը այդ մարդիկ մոտենում են նույն հուզական, նույն էմոցիոնալ ֆոնով, այսինքն նույնքան կարևորություն ունեն կամ միգուցե ավելի, որքան կարևորություն մեր հասարակությունում ունի Հայաստանի Հանրապետության տարածքային տարածքների պաշտպանություն եւ անվտանգության ապահովումը։ Հիմա որպեսզի մենք կարողանանք սա իրականացնել, մեզ պետք է համերաշխություն։ Առանց այդ համերաշխության մենք չենք կարող ադրբեջանական զորքերին դուրս բերել Հայաստանի Հանրապետությունից։ Մենք առանց այդ համերաշխության մենք չենք կարող միջազգային հարթակներում վարել բանակցություններ, որոնք ինչ որ արդյունք կտան մեր երկրի համար։ Եվ ես ասեմ, նա համերաշխությունը նախկինում է հասարակությունում մեծ հաշվով չի եղել բավարար մակարդակի վրա։ Սրա մասին կարող ենք խոսել, ասենք, ինչ մակարդակներում կամ ինչ ոլորտներում ինչպես է դրսևորվում համերաշխության բացակայությունը, բայց ոչ, համերաշխությունը, եթե դուք հակառակն եք հարցնում կամ հարցը փորձում եք հակառակ ձևակերպել, ոչ, համերաշխությունը իրականում մեզ մոտ դա առաջնահերթություն է համերաշխության վերականգնումը։ Եվ այս իմաստով լուսավոր Հայաստանն է իրականում, որ իրավունք ունի կամ այնպիսի դիրքորոշում, դիրքավորում է ունեցել պատմականորեն, որ հենց ինքն է, անգլերեն լավ բարկա, standing, այսինքն ինքը ունի այդ իրավունքը հանդես գալ որպես համերաշխության առաջատար, համերաշխության գաղափարի առաջատար։ Բայց միթե հնարավոր է համերաշխություն, երբ մենք մեր հարցերը չենք կարգավորել, չենք առարեսվել մեր անցյալի խնդիրների հետ, այսինքն խնդիրները չլուծված հնարավոր է գնալ համերաշխության։ Խնդիրները լուծելու համար են, այսինքն հաջորդականությունը, թե մեզ ինչ է անհրաժեշտ, այսա է շատ կարևոր։ Մինչև մենք չունենանք համերաշխություն, մենք չենք կարող ունենալ խնդիրներ լուծում, որովհետև խնդիրն են այնպիսին, մեր խնդիրները մեզանից մեծ են, կարպիս։ Մեր խնդիրները մեր ռեսուրսներից մեծ են։ Հայաստանի Հանրապետությունը չունի ռազմաքաղաքական պոտենցիալ, որպեսզի դիմագրավի այն ուժին, ահարկու ուժին, որը մեզ սպառնում է արևմուտքից եւ արևելքից։ Պարզապես մենք դա չունենք օբյեկտիվ ցուցանիշներով։ Հայաստանի Հանրապետությունը չունի այն աշխարհագրությունը, որը նրան թույլ կտա խոսել արագտնտեսական վերականգնման մասին։ Այսինքն մենք ունենք ներքին ռեսուրսների մոբիլիզացիայի խնդիր։ Եթե ես անալոգիա անցկացնեմ, ես ժամանակին դասարանի վերստում նաև Harvard-ի բիզնես դպրոցում եւ դասախոսներից մեկը, որի դեպ հայտնի Michael Porter, մի շատ հետաքրքիր հոդված ունի, նույն բիզնեսների մասին է խոսում, բայց նույն անալոգիան մենք կարող ենք իրարել պետությունների վերաբերյալ։ Այսինքն, որպեսզի դու ունենաս հաջողություն, երկու կարևոր գործունի վրա պետք է ուշադրություն դարձնես։ Առաջինը ռազմավարական տարբերությունները քո եւ ներքին օպերացիոն արդյունավետությունը։ Հիմա մեզ մոտ ռազմավարական տարբերություն, այսինքն դա ինչ է, դա դու այն ինչ անում ես, ինչքանով է դա տարբերվում քո մրցակիցներից։ Մենք այս իմաստով տանուլ ենք տվել, որովհետև տարածաշրջանում ովքեր են մեր մրցակիցները, մեր հարևան պետությունները։ Այսինքն մենք թույլացրել ենք մեր դիրքերը, կորցրել ենք, կորցնելով Արցախը, Հայաստանը կորցրել է նաև այս տարածաշրջանում իր դերը որպես փոքր ուժ, small power, այսինքն մենք այս իմաստով մրցելու մեր պոտենցիալը ջարդախել ենք, սպառել ենք։ Հիմա մենք պետք է կենտրոնանանք ներքին օպերացիոն արդյունավետության վրա, եթե այս բառերն օգտագործենք։ Եվ այդ ներքին օպերացիոն արդյունավետությունը, եթե մենք չվերականգնենք, մենք վերջ, կորցնենք մեր պետությունը։ Մենք չենք ունենալու պետություն, եթե մենք չվերականգնենք ներքին արդյունավետությունը եւ համերաշխությունը։ Ինստիտուտները պետք է սկսեն աշխատել, պետական ինստիտուտները, մարդիկ, որոնք բան չեն հասկանում այդ պետական ինստիտուտներից, պետական կառավարումից, անձնական բարիքներ ձեռք բերելու կամ, չգիտեմ, ինչ-որ խաթարված անձնական ամբիցիաներ բավարարելու համար չպետք է դուրս գան հասարակական այս հանրային դաշտ, զբաղեցնեն պետական պաշտոններ եւ այլն։ Դուք չեք կարծում, կամ բացի դրանից, ընդհանրապես համաշխարհային պատմության պրակտիկաները ցույց տալիս, որ այսպիսի ճգնաժամային իրավիճակներից դուրս գալու համար անհրաժեշտ է ուժեղ ձեռք, որպեսզի ձեռքը խփի սեղանին եւ տևական համերաշխություն հաստատ։ Հիմա այսօք Էդմոն Մարուկյանը կարող է դառնալ այդ ուժեղ ձեռքը։ Ուժեղ ձեռք երկու բան է նշանակում քաղաքականության մեջ։ Այդ ուժեղ ձեռքը առաջին է լեգիտիմությունը, այսինքն այն ձայները, որ դու ստանում ես։ Այսինքն այդ հնարավորությունը տրվել է 2018 թվականի հեղափոխության արդյունքում իշխանության եկած ուժին։
նրանք ունեցել են Հայաստանի Հանրապետության պատմության մեջ երբևէ ամենաուժեղ ձեռքը, ամենաբարձր լեգիտիմությունը, իրականացնելու դատաիրավական բարեփոխումներ, իրականացնելու ռազմաարդյունաբերության բարեփոխումներ, միջազգային հարաբերություններում վերաիմաստավորելու Հայաստանի Հանրապետության դերը եւ նշանակությունը եւ ընդհանրապես ամեն ինչ։ Այս հնարավորությունները եւ ժողովուրդը համբերատար սպասել է։ Առ այսօր ժողովրդի մեծ հատված մինչև հիմա հույսեր է կապում այդ քաղաքական ուժի հետ, բայց այս խոսակցության թեմա է։ Երկրորդ էլեմենտը այդ ուժեղ ձեռքի, դա մարդու ներքին հատկանիշներն են։ Դա նրա փորձն է, նրա կրթությունն է, նրա զարգացումն է, մանկություն, պատանեկություն, այսինքն այդ բոլոր փուլերով մարդը պետք է նորմալ ձևով անցած լինի։ Այս իմաստով Էդմունդ Մարոկյանը բավարարում է բոլոր այս չափանիշներին։ Եվ Էդմունդ Մարոկյանը հո մի մարդ չի։ Լուսավոր Հայաստանը, դա ես ուզում եմ դուք ցնած դրսից դայլելու, բայց ես մասնակցելով մեր ներքին քննարկումներին, դա որոշումները կասում են կոլեկտիվ ձևով։ Եվ Էդմունդ Մարոկյանը ի վիճակի է, մենք բոլորս ի վիճակի ենք համախմբել այն մարդկանց, որոնք իմ նշած չափանիշներով, եւ եթե մենք ստանում ենք նաեւ ժողովրդի կողմից բավարար քվե, մեր կրթությունը, մեր փորձը, մեր անցած ճանապարհը բավարարում է այդ ուժեղ ձեռքը ձևավորել։ Որտեղ որ կգիտակցենք կամ կտեսնենք, որ մեր ուժեղ ձեռքը չի բավարարում, մենք ինչ որտեղ կաղում ենք փորձի, կրթության, տեսլական իմաստով, ստեղ կրկին մենք հաղթում ենք, ինչու, որովհետեւ մենք ներառական ենք։ Մենք կգնանք կտեսնենք ով այդ ուժեղ ձեռքը, որտեղ մեր ուժեղ ձեռքը որտեղ է թույլ, այդ մարդկանց կներգրավենք եւ իրականում կձևավորենք այդ ուժեղ ձեռքը։ Շատ պարզ է։ Դուք մոտակա տարիների Հայաստանի ճանապարհը ինչպես եք տեսնում, ավելի շատ դեպի ավտորիտարիզմ, թե ժողովրդավարություն։ Ժողովրդավարությունը այլընտրանք չունի Հայաստանի Հանրապետություն, ցանկացած ավտորիտար էլեմենտներով ռեժիմ Հայաստանի Հանրապետության համար կործանարար է։ Իսկ օրինակ կան մարդիկ, մտածող մարդիկ, որ ասում են հիմա Հայաստանին անհրաժեշտ է ժամանակավոր նահանջ ժողովրդավարությունից եւ ավտորիտար ռեժիմի ասածում, որը կարողանա լուծել անվտանգության հարցերը։ Դրանք կեղծ թեզեր են, դրանք միֆեր են։ Դրանք այդ մարդիկ դեպ համակրում են Ռոբերտ Քոչարյանին։ Հիմա ով նման բան է ասում։ Երկու բան կա, կամ այդ մարդիկ ոչ մի բան չեն հասկանում պետական կառավարումից, իրենք չգիտեն ժողովրդավարությունը ինչ բան է, կամ էլ հասկանալով է ամեն ինչը, կեղծ թեզեր են առաջ բերում, արդեն կոնկրետ քաղաքական օրակարգ սպասարկման իմաստով։ Ժողովրդավարությունը եւ անվտանգությունը հակոտնյա չեն։ Ժողովրդավարությունը եւ անվտանգությունը, դրանք քայլում են միասին։ Չեն խանգարում իրար։ Ոչ, դրանք օգնում են միասին, կրկնում եմ, այն քաղաքական ուժերը, այն մարդիկ, որոնք ասում են, գիտեք, մեզ պետք է ավտորիտար իրավիճակ, կամ մենք որպեսի մենք կարողանանք ապահովել մեր սահմանների անվտանգությունը, դրանք կեղծ թեզեր են։ Ի դեպ, նման մոտեցումներ մենք ունեցել ենք տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ, ինչ է տեղ ունեցել Հայաստանի Հանրապետությունը տասնամյակներ շարունակ։ Մենք պետությունը հետևյալն է ասել, քանի որ մենք գտնվում ենք ռազմական վտանգի մեջ, ցանկացած պահին մեզ վրա կարող են դեպքը զինված հարձակում, հետևաբար պետությունը, որպեսզի կարողանա ապահովել սահմանների անվտանգությունը, պետք է լինի ավտորիտար, այսինքն հասարակության հետ մենք կարծես թե եկել ենք չգրված կոմպրոմիսի, համաձայնության, ինչ որ բալանս ենք սահմանել, որ անվտանգություն, ռազմական հզորացում որպես առաջնահերթություններ եւ որպես դրանց ստորադասել ենք այլ բարիկները, հանրային բարիկները, որոնք ու թվարկենք տնտեսական մրցակցության հավասար պայմաններ։ Մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունը չի եղել դրան։ Սոցիալական մոբիլություն եւ այլն։ Սրանց մասին կարծես թե մեկ անգամ խոսել ենք։ Հիմա միտքս վերջացնեմ կարպիս։ Հիմա այս մոտեցումը Հայաստանի Հանրապետությունը գերակայ է եղել 11-ներ շարունակ, այսինքն մենք պետք է ունենանք ավտորիտար իրավիճակ, որպեսզի կարողանանք պաշտպանել մեր սահմանները։ Կեղծ թեզեր են, չկա նման։ Հիմա դրա գաղափարախոսները ասում են, դա խաթարվել է, դրա համար հանգել ենք այս աղետին։ Դու դա խաթարվել է հենց նրա համար, որ մենք սխալ ենք դրել մեր առաջնահերթությունները։ Հո 3 տարվա մեջ չի խաթարվել այս ամեն ինչը։ Այս ամեն ինչը երկար պատմություն ունի, չէ՞։ Լավ, բացի բում պարտությունից, նաև շատ մարդիկ խոսում են, որ մենք պարտվել ենք նաև մտավոր տարածությունում։ Մեր միտքն է, մեր քաղաքական միտքն է պարտվել։ Համաձայնեք այս ձևակերպման հետ։ Իսկ փակագծերը կարող եք ցածել, որ ասպեկտներում է մեր քաղաքական միտքը պարտվել։ Մեր քաղաքական միտքը, այո, մեր քաղաքական միտքն է պարտվել, ես կարծում եմ, որովհետև մենք ունեցել ենք քաղաքական միտք, բայց չէ, մենք ունեցել ենք քաղաքական միտք, բայց այդ արդյոք այդ քաղաքական միտքը ձևակերպել եւ բարձրացվել է այն մակարդակի, որ դրված կլինի պետական քաղաքականություն, քաղաքականության հիմքում, թե ներքին հարաբերություններում եւ թե արտաքին հարցերում։ Սա է շատ կարեւոր հասկանալ։ Ու ես կարծում եմ, որ
կոնկրետ օրինակով ձեզ հետ խոսեմ, Ղարաբաղյան հակամարտությունը Հայաստանի Հանրապետության ստեղծման առաջին օրվանից դեղել է մեր առաջնահերթություններից մեկը։ Բոլոր ընտրությունները անցել են կամ բոլոր ընտրություններում կամ բոլոր քաղաքական գործընթացներում Ղարաբաղյան հարցը եղել է առաջնահերթություն, բայց 30 տարվա ընթացքում մեր պետությունը, մենք, մեր կառավարիչները մենք ի վիճակի չենք եղել ձևակերպել Ղարաբաղյան հարցի վերաբերյալ հայկական նարատիվ, տրամադրել այդ նարատիվը մասնակիցներին մեր քաղաքական եւ պետական կյանքին, մեր պատգամավորներին, նախարարներին, դիվանագետներին, որ ասել ժողովուրդ, երբ որ դուք խոսում եք Ղարաբաղի մասին, այս տեքստերը դուք պետք է ասեք։ Հիմա այդ տեքստերը ո՞նց պետք է ձևավորվեն կամ մեր գաղափարները, խորհրդակցելով մասնագետների հետ, միջազգային իրավունքի մասնագետների հետ, նաեւ ձևակերպելով մեր առաջնահերթությունները, մեր ազգային եւ ձերը։ Մենք այդ նարատիվը նույնիսկ մինքներս մեզ համար չենք ձևակերպել։ Հիմա մենք ինչ ենք գնում մյուսներից ուզում։ Ի տարբերություն դրա, Ադրբեջանը 2008 թվականից սկսած սեփական նախաձեռնությամբ միավորված ազգերի կազմակերպությանը տարբեր դիվանագետներին, դիվանագիտական ներկայացուցիչներին ներկայացրել է հենց իր նարատիվը, տեքստի տեսքով, որ Հայաստանի Հանրապետությունը հանդիսել է ագրեսոր եւ այլն, մենք այդ տեքստերը լսել ենք։ Ժամանակի ընթացքում հետևողական քայլերի արդյունքում միջազգային հանրության մոտ, այսինքն դիվանագետների, երկրների այդ ինֆորմացիան ուսով են պատկերացնում ենք, դա ոնց է գնում, այսինքն ոնց է դա ձևավորվում որպես պետության մոտեցում, այսինքն ժամանակ ռեսուրսներ վատնելով, նաև մտավոր ռեսուրսներ, ոչ թե վատնելով, այլ ծախսելով իր պետության համար, նրանք աշխարհի մոտ ձևավորել են այդ ադրբեջանական նարատիվը։ Դրա համար էլ այն արձագանքները, որ մենք ունեցանք պատերազմի ընթացքում եւ դրանից հետո, շատ մեծ հաշվով թույլ են, դրանք ոչինչ չասող, հատկապես արևմտյան երկրների արևմուտքի մասն է խոսքը որպես հավաքական հասկացություն։ Հիմա ես կոնկրետ օրինակներ բերեցի, բայց օրինակները տարբեր պետք է լինեն։ Դրա համար մեր քաղաքական միտքը այո, այստեղ իհարկե պարտվեց։ Ձեր ասվածի համատեքստում կարող են ենթադրել, որ միջև պատերազմը դուք դեմ եք եղել փողզիջումներին Ղարաբաղյան հակամարտության։ Կրկին ասենք, այդ հարցադրումը մեթոդաբանական ոչ թե սխալ ունի իր մեջ, այլ դա չի կարելի ասել դուք դեմ եք թե կողմ եք, դա ինչ է նշանակում, դա ինչ է նշանակում, ոչ մի թիզական կամ փողզիջումների կողմնակից, սրանք քաղաքական մտքի հիմնական եզրույթներից մեկն է, դա քաղաքական մտք չէ, դա ինչ որ ինֆորմացիոն ֆոն է, ինչ որ դոմեյններ են ձևավորել մարդկանց հուզական մակարդակում, այստեղ չկա այն մարդիկ, որոնք ասում են ես կողմ եմ կամ դեմ, այդ ինչ որ դուք ասում, ոչ մի թիզական եւ այլն, թե նույնիսկ ամոթ է արտաբերել դրանք։ Լավ, հակամարտության կարգավորումը ո՞նց է պատկերացրել։ Հակամարտության կարգավորումը ո՞նց է։ Հակամարտության կարգավորումը դա կրկնում եմ, երկարաժամկետ, երկարատև գործընթաց է։ Եթե որ այդ գործընթացի հիմնական առանցքային կետերում դու բաց ես թողում հնարավորությունները, բնականաբար ասենք ստանում ենք այն, մենք ինչ որ մենք ունեցել ենք։ Հիմա փողզիջում թե ոչ, պետք է հասկանալ ինչ է այդ փողզիջում, ինչպես է դա ձևավորվել։ Հստակ ֆիքսված է եղել այն ժամանակ։ Արդյոք դա այդպես է եղել։ Եվ արդյոք այն ժամանակ մենք իմացել ենք, որ դա ոչ, դրանք հիմա են բացահայտվում, որ այն ժամանակ հստակ ֆիքսված է եղել։ Եվ ժամանակի գործունեությունը շատ կարևոր։ Ժամանակը աշխատել է Հայաստանի Հանրապետության դեմ, ժամանակը աշխատել է Ադրբեջանի օգտի։ Այսինքն համաձայն եք առաջին նախագահի հետ, այլ ժամանակի մասին։ Այստեղ ևս մի կարևոր բան կա, թե դու ինչպես ես աշխատեցնում ժամանակը։ Մենք ժամանակը ոչ թե օբյեկտիվորեն աշխատել միայն մեր դեմ, այլ մենք ժամանակը աշխատացրել ենք մեզ դեմ, մեր դեմ, որովհետև գործող այն ժամանակ իշխանությունները Ղարաբաղյան հարցը շարունակաբար շահագործելով այդ հարցը փորձել են պահպանել իրենց իշխանությունը, այսինքն ժամանակը աշխատել է իշխանությունը պահպանելու օգտին, բայց ժամանակը աշխատել է Հայաստանի Հանրապետության շահերի դեմ։ Տեսեք, բայց ամբողջ աշխարհը գրեթե միշտ համաձայն է եղել, որ մենք խախտել ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, փոքրիկ Հայաստանը ինչ պետք է աներ այս արդեն ձևավորված կարծրատիպի դեմ պայքարում, ամբողջ աշխարհին ոնց մարտահրավերն է դեր։ Ես նշեցի, ես հենց դրա համար եմ ասում, մենք բավարար ժամանակ ունեցել ենք, որպեսզի ձևավորենք այդ մոտեցումը, բայց ինչ պետք է անենք, դա ես ասում եմ, միջազգային իրավական գործընթաց, մեր արտաքին գործերի նախարարությունը Ղարաբաղյան հարցի իրավական միջազգային իրավական կողմը ընդհանրապես արհամարել է, իրենք չեն գիտակցել, դա վերաբերում է բոլորին, սկսած առաջնորդից մինչև հիմի ներկայիս նախարարները, չնայած հիմա նույնիսկ նախարար չունենք, պատկերացնում եք հետ պատերազմյան երկրում, որտեղ հիմա մեր միակ ուղին փոխնախարարները չունեն, կարծես թե ոչինչ չունենք այդ իմաստով, այսինքն ես դրա համար եմ ասում, հիմնական հարցերից մենք շեղվում ենք մեր օրակարգը, այսինքն հետ պատերազմյան պարտված երկրում
մենք ճունենք արտաքին դիվանագիտական կորպուս, որը լծված կլինի գոնե բանակցությունների մակարդակում փորձի ռազմագերիների հարցը գոնե բարձրացի պաշտաշ կարգով լուծելու։ Օպոզիցիոն խմբակցության ղեկավարն է գնում Ստրասբուրգ, ես զբաղվում ռազմագերիների հարցերով, Էդմոն Մարոկյանը։ Հասկանում եք, բայց պետական կառույցներն ինչ են անում։ Դե այսպես է ձևավորվել, ամեն դեպքում իշխանության ներկայացուցիչները այսպես են մեկնաբանում, որ ասում են կա մի ուժեղ խանատականություն, դա վարչապետի պաշտոնակատարն է, որը սպասարկում է քաղաքականությունը ամբողջությամբ, եւ արտաքին գործերով է զբաղվում, եւ պաշտպանության հարցերով, եւ տնտեսությամբ, այսինքն միայնակ կարողանում է։ Դուք ուժեղ կոնկրետ անձի նկատի ունեք, թե նկատի ունեք։ Վարչապետի պաշտոնակատարի նկատի ունեմ, եւ այսինքն Նիկոլ Փաշինյանի նկատի ունեք որպես ուժեղ անձ։ Հա, բայց հիմա ես իմ կարծիքը չեմ ասում, փոխանցում եմ իշխանական կողմի մեկնաբանությունը, թե ինչի օրինակ հիմա արտաքին գործերի նախարարություն չկա։ Եվ Նիկոլ Փաշինյանը զբաղվում է այդ դիվանագիտական, ես մեկնաբանություն չունեմ։ Ձեր հաջորդ հարցը։ Իսկ կարող է պետությունը ապրել առանց արտաքին գործերի նախարարության։ Հնարավոր է այդպես։ Իշխանությունները եւ ձեր նշած ուժեղ դիվանագետը, ուժեղ տնտեսագետը, ուժեղ դատավորը եւ այլն, որովհետեւ մենք հասկացանք, որ այս իշխանությունները բոլոր բնագավառներում գիտության, կրթության դրանք առ հիմնական լուրջ մասնագետներն իրենց համարում։ Հիմա այս նույն իշխանությունները չկարողացան իրենց արտաքին գործերի նախարարին համոզել, որ լսի ինքը կլինի մի քանի օր մնաս, ընտրությունների մասին որ հրաժարական տաս։ Ավելի մեծ ապաշնորություն դուք կարող եք ինձ ներկայացնել այս իրավիճակում, այս կոնտեքստում եւ այն գործընթացներում տարածաշրջանային եւ ոչ միայն տարածաշրջանային միջազգային, որ տեղի են ունենում մեր շուրջ, որ աշխարհը վերաձևակերպում է, աշխարհակաղական ուղղություններ են փոխվում, շահեր են վերաձևակերպվում, գերտերություններ, որոնք տասնամյակներ շարունակ գտնվել են հակամարտության մեջ կամ հակամարտությունների մեջ, գնում են հաշտեցման կամ այդ հակամարտության մակարդակը թույլատրելու, այսինքն լուրջ գործընթացներ են տեղում։ Դեռ հաշտեցման մասին խոսեցիք, այստեղ դեռ ուզում եմ ընդհատեմ եւ խոսամ, արդյոք հնարավոր է համարում Հայաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի եւ Թուրքիայի հաշտեցումը։ Այդ թեման էլ կա դաշտում։ Կեղծորակարգ է։ Եթե դուք ակնկալում եք այո կամ ոչ պատասխան, պատասխանը այո, բայց ունի մաս սկսում ենք այդ բայցը բացատրել։ Տեսեք, Թուրքիան եւ Ադրբեջանը դրանք տարբեր պետություններ են։ Դամար առանձին ասացի մեր ընկալումներում։ Եվ դա տեսեք կարծես, այսինքն պետք է ձևավորել մի իրավիճակ երկրում։ Հիմա կասեմ դա ինչպես է ձև, ինչպես պետք է ձևավորել, որ մեր քաղաքացիները առավոտյան չզարթնեն եւ մտածեն Թուրքիայի Ադրբեջանի հետ մենք ինչ ենք անելու։ Եվ նախ բանը ճաշի ժամին չմտածեն, բայց Ղարաբաղի հարցը ինչ պետք է լինի։ Ինչի՞։ Ժամը 4-ին չմտածեն, բայց Սև լճի հարցն ինչ է։ Դա ամենակարևոր հարցն է, ոչ չմտածան։ Դա կառավարիչներ, դա պետության ամենակարևորը։ Հիմա երբ որ պետությունը տոտալ ձախողում է, մարդիկ սկսում են անհանգստանալ։ Հիմա սա է խնդիր, այսինքն պետք է պետու, բայց ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի եթե մենք հունիսի 20-ին կատարենք արժանապատիվ ընտրություն։ Հիմա ես չեմ ուզում ասել դա ինչպիսին է, բայց դա համերաշխության օգտին կատարվող քվեարկությունն է։ Եթե մենք փորձենք ձևավորել, կարողանանք ձևավորել այդ համերաշխության ազգային համաձայնության կառավարությունը, եւ եթե գործընթացները մի 3-ից 5 տարվա ընթացքում գնան ճիշտ ուղիով, այդ իմ ասած մարդիկ առավոտյան որ կզարթնեն, կմտածեն այլ բանի մասին, կմտածեն ինչպես բարեկարգեն իրենց բակը, ինչպես մեծացնեն իրենց բիզնեսը, ինչպես իրենց երեխային տան ավելի լավ կրթություն կամ ինչպես գրեն ավելի լավ, այդ այդպես լինում է, ավելի լավ դասական երաշխիքան ստեղծագործություն եւ մատուցեն հասարակությունը կամ այլ բան։ Հա, այդպես լինում է, հասարակությունը այդպես են աճում, բայց դրա համար պետք է որ կառավարությունները ձևավորեն եւ հասարակությունը տան ապահովեն հիմնական հանրային բարիքները։ Հիմա եթե մեր պետությունը, մեր կառավարությունները, խոսքը բոլորին է վերաբերում, չեն կարողացել պաշտաշկերպով ապահովել անվտանգությունը որպես հանրային բարիք, չեն ապահովել մեր սահմանների պաշտպանությունը, չեն կարողացել հասարակությունում արդարությունը եւ արդարադատությունը որպես հանրային բարիք ապահովել։ 2018 թվականի հեղափոխության լոզունգներից մեկը եւ պատճառներից մեկը դա հասարակությունում արդարադատության բացակայությունն էր։ Մենք չենք ձևավորել նորմալ առողջապահական։ Դուք մասնակցել եք հեղափոխությանը։ Ես երկու անգամ ներկայ եմ գտնվել հանրահավաքին։ Բայց աջակցել եք հետաքրությունից դրդ։ Ես իմ էմոցիոնալ դաշտի մասին խոսեմ, եթե թույլ կտաք։ 2018 թվականին, երբ որ երրորդ նախագահ հրաժարական տվեց, ես ինձ շատ լավ եմ զգում։ Ինչի՞։ Ինչպես ամ։ Եվ ես մի բան ասեմ, մենք ազգովի այնպես տոնեցինք այդ հաղթանակը։ Միգուցե Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի հավաքականը, որ դառնար աշխարհի չեմպիոն,
կամ նույնիսկ այն ժամանակ, որ Արցախի Հանրապետության անկախությունը միջազգային հանրության կողմից ճանաչվեր, ես չգիտեմ, մենք ազգովի նման ձևի կուրախանանք, թե ոչ, բայց այն կետը, երբ որ ես հասկացա, որ հեղափոխությունը առաջնորդած ուժ է, շեղվել է հեղափոխական արժեքներից եւ գնում է տոտալ կործանման, ես կետը ասում եմ իմ համար, տարբեր մարդկանց համար կետը տարբեր է եղել։ Կան մարդիկ, ես ունեմ ընկերներ, որ հենց առաջին օրվանից նրանք չեն հավատացել այս ամենը, բայց ես հավատացել եմ, եթե անկեղծ։ Դատական դատարանների շենքերն ասպատակելի օրներ եւ հասկացա, որ այս մարդիկ ոչինչ չեն հասկանում պետական կառավարումից եւ այդ լոզունգները։ Դա անթոլատրելի պրակտիկա է։ Չէ, ես հասկացա, որ մենք գնում ենք կործանման, երբ որ վարչապետը կոչարես, որ մենք վաղը գնում ենք դատարաններ, չգիտեմ, դատավորներին այսպես այնպես ջարդենք շենք հասկանում։ Այդ նորմալ հեղափոխական գործողություն չէ՞։ Ես խոսում եմ վարչապետի մասին, կարպիս, վարչապետն այդ հայտարարությունն արել։ Կարող ենք սրա մասին երկար խոսել, բայց շատ կարևոր հարց եք տալիս, թե որ ու մոտ այդ կետը երբ ակտիվացավ, այսինքն մարդիկ երբ հասկացան, թե մենք ուր ենք գնում։ Ես անձամբ ձեզ անկեղծ ասում եմ, ես հասկացել եմ այդ պահին, ես հավատացել եմ հեղափոխությանը եւ առ այսօր հավատում եմ իդեպ։ Ես գտնում եմ, որ դա մեր պատմության լուսավոր կետերից մեկն է եղել։ Հիմա թե մենք ինչ ենք կարել դրան հետ, կամ այն ուժը, որը այդ ալիքի վրա ստանձել է պետական իշխանության ղեկը, ինչ արել դրա հետ, դա այլ հարց է։ Բայց մենք չենք կարող մերժել, ժխտել կամ նսեմացնել ժողովրդական այդ համախմբվածության, այդ հսկայական դրական էներգիան, որը կուտակում է։ Հեղափոխության ժամանակ ձեր կուսակիցը, ձեր զինակիցը եւ ընկերը Էդմոն Մարուկյանը լրիվ ուրիշ դիրքորոշման բան հանդես գալիս, համաձայն եք նրա հետ։ Տեսեք, ուրիշ դիրքորոշումը դա երրորդ ճանապարհն է, բացառել բռնությունը, որովհետեւ մենք գիտակցում ենք, մենք գիտենք, եթե որևէ մեկը հեղափոխությունների պատմությունը մի թեթև ուսումնասիրել է, հեղափոխությունները դրանք վատ բաներ են, պետք է բացառել հեղափոխությունները։ Եվ հեղափոխություններից հետո հազվադեպ է լինում, երբ որ երկիրը շատ արագ բռնում է զարգացման եւ վերականգնման, վերակառուցման ուղին։ Այդ իմաստով հեղափոխությունները պետք է բացառել, բայց ես կարծում եմ այն իրավիճակում, որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում, կոռուպցիա, հովանավորություն եւ այլն, չխոսեմ այդ բաների մասին, եւ այն լոզունգները, որ հեղափոխությունը սկսվեց, իհարկե դրանք մեր ամբողջ, մեր բոլոր հայրենակիցները հավատացել են, պետական աշխատողները, դատաֆազները, դատավորները, բոլորն են հավատացել են զինվորական մարտիկ հեղափոխությանը։ Դուք մի մոռացեք այդ օրեր, ովքեր էին մասնակցում, ովքեր են գտնվում հրապարակում։ Հիմա ձեր ուզած ավելի վերացական հարցերից եմ ուզում տալ, ի՞նչ ապագա եք տեսնում Հայաստանի համար մոտակա տարին։ Տեսիք, ո՞վ կարճաժամկետ իմաստով մեզ սպասում են ծանր օրեր։ Հիմա նույնիսկ եթե մենք հունիսի 20-ին կամ դրան հաջորդող կարճաժամկետը ասել, ո՞վ ասելու ենք։ Հիմա կասեմ, ձևավորում ենք այն կառավարությունը, որը բոլոր չափանիշներով այն է, ինչ որ մեզ պետք է։ Այսինքն մասնագետներ, որոնք ինձ բնագավառում հաջողություններ են հասել իրենց մասնագիտական գործունեության մեջ, որոնք գիտեն երկրին ուր է գնում եւ որոնք ունեն բավարար ֆիզիկական վիճակ, որտեղ դա շատ կարեւոր է, եւ մտավոր վիճակ այդ բեռը տանել, դա շատ դժվար բեռ է։ Նույնիսկ եթե, այսինքն այս իդեալական իրավիճակում, նույնիսկ եթե մենք չենք ունենում հետ էլեկտորալ ցնցումներ, այսինքն ամեն ինչ նորմալ է, ասենքն երկու հիմնական բևեռներ կոչվածները չեն գալիս իշխանության իրար, չեն ոչնչացնում մեկի մյուսին, չի դատում, չի սպանում եւ այլն, այսինքն այս ամեն ինչը բացառենք տեսականորեն, իհարկե սա շատ քիչ հավանական է, որովհետեւ տեսակ Էդմոն Մարուկյանը հայտարարեց, ցույց տվեց այն դիմումները, որոնք ունիսի 21-22, այսինքն մարդիկ պատրաստվում են բախումների այդ հանրահավաքների հետ կապված։ Իսկ այս չէ, միտքը չվերջացրեցի, հարցում եք լավ ալինելու թե վատ, հիմա եթե ասում։ Նույնիսկ այս իդեալական պայմաններում տեսականորեն սա որպես դիցուկ ընդունենք, կարճաժամկետ հեռանկարում լավ չի լինելու։ Հիմա լավ եւ վատը դրանք մի քիչ պայմանական հասկացություններ են։ Ինչ ենք հասկանում լավ կամ վատի տակ։ Տնտեսական իրավիճակ, ռազմագերիներ, ես ոչ թե առաջնահերթությունները ասում, այլ պարզապես սահմանների անվտանգության ապահովում, տարածաշրջանում Հայաստանի ակտիվ դերակատարության վերականգնում։ Սա շատ կարևոր է։ Տարածաշրջանում դուրս գործընթացներ են տեղի ունենում։ Եթե մենք չենք կարողանում մասնակցել, մենք ինչպես միշտ դուրս ենք մնում եւ այդ մեծ հնարավորություններ ենք բաց թողնում։ Իսկ կարող ենք պատահի, որ դուք օնակ հիասթափվեք ու հեռանաք, վերադառնաք միացյալ նահանգներ։ Ես չեմ ուզում դա տեղի ունենա, բայց դա էլ է հնարավոր։ Ինչ պետք է լինի, որ այդպես լինի։ Կարպիս, պետք է ամեն ինչ անենք, պետք է գլուխներս տանք պատերին եւ պետք է փորձենք։ Ես ոչ հասկացա, այնտեղ դες մեծ կարիերա է սպասվում, եթե գնաք Միացյալ Նահանգներ։ Ես Նյու Յորքում փաստաբանական պալատի անդամ եմ, այսինքն ես Ամերիկայում փաստաբան եմ, ու գիտեք դա ինչ է նշանակում։
Ես երկու անգամ սովորել եմ Միացյալ Նահանգներում, Ինդիանապոլիսի համալսարանում ավարտել, Հարվարդի համալսարանում ավարտել, աշխատանքային փորձում աշխատել եմ այնտեղ, Ստրասբուրգում եմ 3 տարի աշխատել մարդու իրավունքների եվրոպական դատարանում եւ այլն։ Բայց դա շատ լավ է։ Բայց հիմա ես գտնվում եմ Հայաստանի Հանրապետությունում արդեն 5, հա, 6 տարի է երևի։ Լավ, եկեք ավելի անկեղծ ես պատասխանեմ, հա, ես ինչպես եմ աշխատում կյանքի հետ։ Ճակատագրի, այսինքն, տեսեք, փիլիսոփայությունը կամ մոտեցումը իմ մոտ ու շատերի մոտ հետևյալն է։ Տարբեր իրավիճակներում, տարբեր ժամանակատարածային իրավիճակներում, թե դու ինչ տարածքային կամ ժամանակային չափան համակարգի մեջ ես գտնվում, կյանքը քեզ տարբեր բաներ է տալիս։ Հիմա կոնկրետ այս ժամանակատարածային կոնտինյումում կյանքը ինձ տվել է քաղաքականության մեջ մտնելու սխալ ասեցի, ոչ թե քաղաքականության, այլ պետական գործերով զբաղվելու տեսական հնարավորություն։ Ես ընդունել եմ այդ մարտը հրավերը։ Հիմա ու ես վստահ եմ կան բազմաթիվ այլ մարդիկ, որոնք այս պրոցեսին վերաբերվում են ոչ թե որպես քաղաքական կարիերա անելու, անձնական բարիքներ կուտակելու, բնականաբար սա պետք է բացառենք։ Եվ ի դեպ, շեղվելով ասեմ, պետք է ձևավորել այնպիսի մշակույթ, այնպիսի համոզմունք մարդկանց հետ, որ եթե դու ուզում ես շռայլ կյանքով ապրես, քաղաքականությունը, պետությունը դա ամենևին այդ ոլորտը չէ։ Պետք է զբաղվել բիզնեսով, այո, բիզնեսմենները պետք է ապրեն լավ, շռայլ նրանք պետք է լինեն սուպեր աստղեր, այսինքն այս իմաստով։ Բայց եթե դու ընտրում ես պետական գործունեությունը որպես քո առաքելություն կյանքի, քեզ այլ բարիքներ են սպասում, բայց ոչ, այսինքն ինչու եմ սա ասում, որովհետև շատ մարդկանց մոտ քաղաքական գործունեությամբ զբաղվելը դա նրանք մոտիվացվում են անձնական բարիքներ կուտակելու այս տեսլականով։ Հիմա դուք որ հարց ինձ հարցնում եք, ես ձեզ կրկին ասում եմ, ես վերցել եմ այս առաքելությունը, նույնիսկ սա կարող ենք ասել, որ բնազդային որոշում է, եւ ես վստահ եմ ոչ միայն Լուսավոր Հայաստանում, այլ նաեւ այլ քաղաքական ուժերում կան նման մարդիկ, որ բնազդի մակարդակով վերցել են, ստանձել են այս առաքելությունը։ Եվ ես վստահ եմ, որ ճիշտ ընտրություն կատարելու դեպքում այդ մարդիկ օբյեկտիվորեն միավորվելու են։ Եվ կրկին գալիս է այդ Լուսավոր Հայաստանի առաքելությունը, որպես ներառական քաղաքական ուժ, որպես պլատֆորմ, որպես վերկուսակցական։ Տեսեք, Լուսավոր Հայաստանը ֆորմալ իմաստով կուսակցություն է, բայց մեր մոտեցումները պետական կառավարման, դրանք վերկուսակցական մոտեցումներ են։ Ներառականության եւ անսկզբունքայինության սահմանագիծ կա։ Որտեվ վտանգ կա, չէ՞, մեկից մյուսին անցնելու։ Երբ կա, կա։ Որտեվ կուսակցությունները կիսառազմականացված կառույցներ են շակերտների մեջ, կարելի ասել։ Ոչ Լուսավոր Հայաստանը։ Այո, կուսակցությունները կիսառազմականացված կոնկրետ իդեոլոգիայով եւ այլն։ Այո, ուժային կառույցներ են եւ նրանց ստորին ուղակներում արդեն տեսեք, մարդիկ հիմա ինչ են պատրաստում երկու այդ հիմնական բևեռներում։ Նրանք պատրաստվում են ձեր տերմինաբանությունը օգտագործելով ռազմական գործողությունների։ Ընտրությունների նախորդող օրերին կամ դրանից հետո նրանք պատրաստվում են ռազմական գործողությունների։ Դե հրապարակները ամրագրում են։ Հա։ Դուք տեսեք միայն նրանց հայացքները, բավարար է, այսինքն ինչպես Ռոբերտ Քոչենի շտաբի ներկայացուցիչները, որ դուրս են գալիս փողոցային մյուս կողմում Նիկոլ Փաշյանի շտաբի ներկայացուցիչներին։ Սենց մի ռոպե կանգ առեք, դա հանրապետության բոլոր գյուղերում, Երևանի բոլոր փողոցներում այդ սեթինգը հնարավոր է ապահովել, որովհետև շտաբերն ինքան շատ են, շտաբերն ինքան շատ են այդ երկու ուժերի, որ տեսեք այդ մարդիկ ոնց են հայացքներով իրար նայում։ Մեքենաները որ անցնում են, ասենք այդ պահին, ասենք ինչ էմոցիաների պորտկում է տեղ ունենում եւ ինչպես են ասում։ Սա սարսափելի է, դա այսինքն այդ գտնվում են քաղաքացիական պատերազմի նախերի դարձ։ Ոչ չէ, կարծում որ ձեր դեմքերն են, ձեր Հայաստանն է շատ բարի են, իսկ լայն զանգվածները այդքան բարիություն չեն ունի։ Մեր հայացքը եւ մեր մոտեցումները շատ բարի են, բայց այս շատ ընկալումների հաղթողի հայացքը պետքա չար լինի ու ագրեսիվ, այդ ինքը։ Հայացքը ինչպիսին է, կարծես։ Բարի։ Հա։ Չէ, պետք է հայացքը բարի լինի, բայց մենք կկարողանանք ձևավորել այդ բռունցքը։ Բռունցքը։ Իհարկե։ Շատ շնորհակալ եմ, պարոն Գեգամյան, հուսով եմ դուք ձեր առաքելության մեջ հաջողության կհասնեք եւ չեք հեռանա Միացյալ Նահանգներ։ Շնորհակալ եմ, լավ եղեք։ Շնորհակալություն։